Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Մարկարյան, նախ Երևանում յոթ բալ ֆիլմային երկաշարժ հնարավոր է, թե ոչ, եթե հնարավոր է, ապա ինչքանով մենք դրան պատրաստ։ Երևանը սեյսմիկ վտանգի քարտեզի վրա համարում է 9 բալանոց գոտի։ Նախկինում պետք է ասել, որ նախկինում, երբ որ խորհրդային միության ժամանակների մասին էր, մենք ունենք հետևյալ խնդիրը. Սեյսմիկ վտանգը ամբողջ տարածքի համար, մեր Հայաստան Հանրապետության տարածքի համար թերագնահատված էր, այսինքն, եթե այսօր մենք ունենք 8-9 և 10 բալանոց գոտիներ, սովետական միության քարտեզի համապատասխան ունենք ընդամենը 2 գոտի, 7 և 8 բալանոց, հետևաբար կառուցապատումը իրականացվել է 7 և 8 բալի համար, շենքերի մեծ մասը, բնակֆոնդի մեծ մասը, այստեղից, երբ որ մենք ասում ենք ունենք բարձր սեյսմիկ ռիսկ, շենքերը խոցել են, դա պատճառը հենց դա է, որ շենքերը կառուցված են ավելի ցածր սեյսմիկ վտանգի մակարդակի համար, քան պետք է։ Հետևաբար, ձեր հարցի պատասխանը ինձ թվում տվեցի, եթե մենք ունենանք 9 բալանոց երկրաշարժ, ձեր ասած, համարելով, որ Երևանը գտնում էր 8 բալանոց գոտում, մենք ունենանք հետևանքներ։ Ինչ կարելի է հետևանք։ Ախ Երևանյան խզվածք կա, ճիշտ է, այդ խզվածքը պահպանվում է։ Այո, իհարկե պահպանվում է։ Հետևանքներ առաջացնի եւ հենց դա է ավելի շատ Երևանյան խզվածքն է, որ կարող է նպաստել։ Երևանի համար մենք ունենք 2 խզվածք, որ կարող են ուղղակի ազդեցություն ունենալ, Երևանյան խզվածքը, որ գտնվում է Երևան քաղաքի հյուսիս արևմտյան մասում, եւ Գառնիի խզվածքը, որ մեզ այստեղ շատ մոտ է գտնվում, տարբերությունը այդ 2 խզվածքների իրենց պոտենցիալի մեջ են, այսինքն հնարավոր ուժեղ երկրաշարժ առաջացնելու, Երևանի խզվածքի պոտենցիալը շատ ավելի համատարար փոքր է, քան Գառնիի խզվածքին։ Գառնիի խզվածքում մենք 1726 թվականին 7-3 մագնիտուդով, եթե չեմ սխալվում, երկրաշարժ ունենք պատմական։ Երևանյան խզվածքը, չնայած ավելի մոտ է, հենց անցնում է Երևանի միջով, արվարձաններով, բայց ավելի փոքր պոտենցիալ ունի։ Եվ պիտի նշել նաև, որ մենակ երկրաշարժի մագնիտուդով չէ, որ երբ որ գնահատականները ամբողջ չկան, արվում են, պարբերաբար թարմացում են եւ այլն։ Բայց հետևանքների մասին խոսալուց պետք է հիշենք, որ գրունտային պայմանները, շենքերի խոցելիությունը, երկրաշարժի խորությունը, այդ բոլորը գործոններ են, որ կարող են ունենալ ազդեցություն։ Հարցական հետո որ գործընկերներ, որ հարցական հաջորդում նույնիսկ համարի չարաշահային մեկանի բանը, պարոն Մարկարյան, ասեք, հաշվարկում եք, թե երկրաշարժի դեպքում քանի շենքը լուծվի, ժամանակի նման հաշվարկ մոտավոր կարելի է ստակոչում է, հենց սեյսմիկ ռիսկի գնահատում, որ ասում ենք, դա հենց քանի, այսինքն հնարավոր մարդկային նյութական կորուստները, տարբեր հաշվարկներ կան, տարբեր կազմակերպությունների կողմից, միջազգային, մեր կողմից եւ այլն եւ այլն։ Ես չեմ ուզի հիմա թիվ հնչեցնել ինչի համար, ոչ թե դա ինչ-որ գաղտնիք է կամ եւ այլն, բայց ես կուզեմ մենակ մի փաստ նշել։ Երևան ինքը միլիոնանոց բնակություն ունեցող քաղաք է։ Եվ տարբեր կարծիքներ կան, որ շատ զոհեր կունենան, չեմ համ 300,000 եւ այլն, բայց եթե զուգահեռ տանենք 23 թվականին նույն Թուրքիայում միլիոնանոց քաղաքի հետ, դուք տեսնեք զոհերի թվի այդ ինչ որ ասում է եւ տարբերությունը։ Դեղ պաշտոնական իրենց տվյալներով մոտ 50-60,000 զոհեր Թուրքիայում, էլի միլիոնանոց քաղաք, էլի ունեն այդ խնդիրները, շատ ավելի ուժեղ, իրանց մոտ շատ ավելի ուժեղ էր, 7-8 մագնիտուդ էր, 12 բալ էր։ Այդ թվերը ես կարող եմ ասել, քան 4000-ի մասն է։ Չէ, շենքերի քանակն այդքանով բոլորը չի վերանանի, չի թվի, որովհետև մենք ունենք ցածր խոցելիության շենքեր, մենք ունենք բարձր խոցելիության, միջին խոցելիության։ Եթե տոկոսներով ասենք Երևան քաղաքի համար, մոտավորապես բարձր խոցելիությամբ 45%-ն է։ Բայց կրկին, նայեք, դուք, հա, կեսը, բայց այդ կեսը, եթե Երևանյան խզվածքը ենթադրենք աշխատի, այդ 45%-ը Երևանյան խզվածքի մոտ չի։ Ենթադրենք Նորք, չեմ համ, Նորքի զանգվածի շենքերն են շատ ավելի բազմաբնակարան եւ այլն, դրանք բոլորը հաշվարկ դրամար եմ ասում, այդ հաշվարկները կան։ Այդ 45%-ը ամենամոտը չեն գտնվում էպիկենտրոնին,
միգուցե այդ 45%-ի 5% այնպես է ձևափոխվել կամ ցածր խոցելիություն ունեցող շենքը այնպեսի ձևափոխություն է արել, որ արդեն բարձր խոցելի է, բայց մենք չգիտենք, որ դա իր բնականում ընդհանրեն կրող պատականդել։ Սրանք բոլորը գործոններ են, ու այդ անորոշություններն էլ հաշվի առնելով մենք այդ թվերը գիտենք։ Մենք ունենք բնակֆունդի խնդիր։ Մենք ցածր սեյսմիկ վտանգի քարտեզ ունենալով սարքել ենք շենքեր, շինություններ, որ համապատասխանում է ավելի ցածր բալականության, քան պետք է։ Նայեք, ձեր հարցի պատասխանի մի մասը նախ ասեմ, որ մեր ծառայությունը չունի որևէ ստուգողական կամ համագործակցություն կա, ուղղակի շեշտեմ, որ դա կարևոր է։ Շենքի նորակառույց շենքի հսկողությունը ձեր ասած իրականացնում է լիցենզավորված կազմակերպություն եւ տեսչական մարմինները։ Այն հարցերի մի մասը մոտիկ շենքերին եւ այլն եւ այլն շինթույլտվության մեջ ներառված են, եթե կարում են հիմնավորեն շինթույլտվությունը նաեւ այդ հարցերին է պատասխանում։ Հիմա ամենակարևորը, այո, մեր ծառայությունը մասնակցում է այդ բազմաբնակարան շենքերի համալիր փորձակնությանը, հենց կոնստրուկտիվ մասերի, այն ինչ որ մեր մասնագիտականն է, կոնստրուկտիվ մասերի մասով։ Այնտեղ կա նաև բազմաթիվ այլ փորձակնության համար անհրաժեշտ պահանջներ, ենթադրենք փոշու օդի աղտոտվածություն, հակահարդյան, մենք մեր մասով, կոնստրուկտիվ մասով։ Եվ տալիս ենք եզրակացություններ, դա կոչվում է համալիր փորձակնություն, գրեթե բոլոր շահագրգիռ գերատեսչությունները յուրաքանչյուր մասով տալիս է եզրակացությունը։ Շատ բարձրի համար ասեմ, այո, կա Հայաստանում այսօր կախված իր կոնստրուկտիվ տիպից, կա կառավարության որոշում 25 հարկ եւ ավելի ինչ պայմաններում կառուցել։ Դրանք արդեն առանձին կառավարության որոշումով սահմանված են։ Այսօր ես չկան գիտեմ Երևանում 30 հարկանի շենք են կառուցել, 33 հարկանի։ Բայց դա նորմալ է, չէ՞ դա, ըստ կառավարության որոշում կան շուտերով նորմալ է դեպքում։ Բայց ես մի կարողով ծերտեսակ մի նորմալ է, որ այդքան բարձրացված է։ Նայեք, ես ասեմ ցեն ջուր, ցանկացած շենք, ցանկացած շինություն, եթե ճիշտ հաշվարկած է, ուրեմն նորմալ է, որովհետև վերցեք նույն մեր երկնաքերերը, երբ որ կառուցում են Ճապոնիայի մաս, ես մակտիվ գոտում։ Եթե ճիշտ հաշվարկած է, ամեն ինչ էլ նորմալ է։ Բայց ես արդեն շեցի, մեր ծառայությունը այդ ստուգելու, վերստուգելու եւ այլն ոչ մի նարարություն չունի, բայց դա չի նշանակում, որ ինչ որ մյուս էտապներում դա չի արվում։ Մեր ֆունկցիան մասնակցել այդ համալիր փորձակնությանը, կոնստրուկտիվ լուծումների մասով տալ մեր եզրակացությունը մասնագիտական, որ եթե մենք մասնագիտական կառույցներից մեկն ենք։ Չեն գնում, այդ մենք մասնակցում ենք փորձակնությանը թղթերի համակարգակում, այո։ Ձեր մասով տալիս որ պայմանական օքեյ է, գիտեմ, արմատուրայի հաստությունը, քանակը, բետոնի մարդկան, բալկաների հաստությունը, նախագծումը ամենակարևորը, այո։ Գնում եք դեպի նայ գերեթե դա տեսչական մարմնի եւ լիցենզավորված կազմակերպության աշխատանքն է, մեր գործը չի։ Ասեցի արդեն, ինքը լիցենզավորված մարմնի լիցենզիա ունի, եթե ինքը ընդհանրենք սխալ անի, լիցենզիայից կզրկվի։ Կազմակերպությունը, որ իրականացնում է, որ իմանան չինարի հետո հերոսուն այդ բետոնի մարտան պահպանվել, այդ քանակը պահպանվել։ Նայեք, մեր այդ համագործ ինքը լիցենզիա ունեցողն է պատասխանատու իր արածի համար։ Մեր այդ ինչի՞ պետք է համագործակցեն։ Ինքը այդ լիցենզիան ձեր կա բերել, բանա հսկողություն անում, դրա համար վարձատրվում է վճարաստանում եւ այլն։ Եթե ինչ-որ խնդիրներ կլինի, ենթադրենք մասնագիտական շատ ավելի նեղ կամ
կոնսուլտացիայի կարիքա, մենք միշտ պատրաստ ենք, ձեր չի խնդիրը, բայց լիցենզավորված կազմակերպությունը գործառույթ ունի։ Սեյսմակայնությունը իրան չափում է։ Սեյսմակայնություն չափելու հասկացություն չի, դա նախագծերով է երևում։ Այսինքն, եթե ինքը ենթադրենք ձեր ասած ամրանը, բետոնը եւ այլն եւ ճիշտ կոնստրուկտիվ լուծում ա տված, արդեն ինքը սեյսմակայն դա հատուկ չափելու գործիք չկա ու սեյսմակայնություն չափես։ Բետոնի փոխարարքը մարդկանց արարողությունների ամրանի կարողացում։ Դա է ձեր իմ ասած լիցենզավորված կազմակերպության եւ տեսչական մարմինի աշխատանքի մասն։ Հին շենքերի ձեր ասած հին շենքերի ամրացում կոչվում է սեյսմազինվածության բարձրացում։ Խնդիրներից մեկը, երբ որ մենք ասում ենք, պարտադիր չի, որ բոլոր շենքերը ենթադրենք քանդեն նորը սարքեն, հնարավոր է նաև շենքերի սեյսմազինվածությունը իրականացնել եւ սեյսմակայունությունը բարձրանալ, բայց որտեղ է խնդիրը, մի քանի խնդիր կա։ Առաջինը, որ մեր շենքերի մեծ մասը հին են տարիքով, իսկ շենքը նույնպես մաշվում է եւ իր հատկությունները կորցնում է։ Երկրորդը, պիտի հաշվարկ կատարվի ֆինանսապես, դա ինչքան է նպատակահարմար։ Բայց պիտի նշեմ նաեւ, որ դա հնարավոր է, հենց արդեն գոյություն ունեցող շենքը տարբեր ձևերով, այդ թվում նաեւ բարձիկներ դնելով բարձրացնել իր սեյսմակայունությունը։ Եվ ծախսերի հետ կապված են, եւ շատ ավելի իմ կարծիքով փոքր ավելի ուրիշ խնդիր կա, որ այդ բարձիկները պարտադիր պիտի սպասարկվի ինչ-որ ձեւ, ենթադրենք ինչ-որ տարի հետո, այսինքն դա պիտի համակարգ լինի, որ այդ ամբողջը կարողանա բնակիչները ամեն անգամ կոպիտ ասած գումար չեն հավաքելու թե բարձիկին։ Չէ, բայց ինչու կազմ պիտի համակարգ լինի, որ դանի թողելի վճարեն։ Այս դա պիտի համակարգ։ Հիմա այդ տեխնոլոգիաները այն ժամանակ, երբ որ դուք ասում եք այն ժամանակ են բարդ, հա, ունենք այդ հնարավորությունը, այդ մասնագիտական կարողություններն էլ ունենք, ու դա հիմա այդքան բարդ չի, ու բարձիկներն էլ շատ երկրներ արտադրում են։ Փորձ քիչ, բայց ունենք փորձ, որ եթե չեմ սխալում, Վանաձոր քաղաքում ունենք Սպիտակ քաղաքում, որ արդեն գոյություն ունեցող շենքին դրել են բարձիկներ։ Երևանում ամենից ավելի տեսնող տեխնոլոգիաներ, ամենքայլափոխի շենքեր են կառուցվում, որոշ դեպքերում նրանք կառուցվում են մայթերից շատ փոքր ժամանակության վրա։ Որքան կարող է Երևանը իր մեջ նոր շենքեր ունենալ։ Հա, որքան շենքեր կարող են կառուցվել Երևանի ներսում։ Ես արդեն ասեցի, նայեք, ձեր հարցի առաջի մասին, շին թույլտվություն տվողն է այդ բոլոր հարցերին, այսինքն եթե համայնքը կամ քաղաքապետարանը նպատակը հարմարացրել է, շին թույլտվությունը տվել են, դե կա բազմաթիվ այլ պայմաններ, մենակ շենքի մոտիկ կամ հետ չէ։ Հավանություն, որ այո, այդտեղ կարելի է շենք կառուցել, եւ ամենավերջում մենք այո տալիս ենք շենք։ Հա, բայց չին թույլտվություն դին ներառի, չէ՞, շենքի ընդհանրենք եթե կառուցում եք, այն ու շենքին խանգարում ա, չի խանգարում, ոնց ա, դա համալիր փորձակնություն նույնիսկ եթե տալիս ա, վերջնական ինքն ա որոշում, չէ՞, թույլտվողն ա որոշում։ Համար ես դա ուղղակի մեր ծառայության ոչ մի գործառույթ հետ կապ չունի, որ ես պատասխանեմ ուղղակի կամ անուղղակի։ Երկրորդ հարցը, մենք համալիր փորձակոնստրուկտիվ մասով ենք մասնակցում, մենք մեր մասնագիտական մասով ենք մասնակցում։ Ինչ է նշանակում կոնստրուկտիվ։ Այսինքն շենքը, նախագծված շենքը վտանգի մակարդակին համապատասխանում է, թե չէ։ Այդ մի փոքր առաջ որ ասեցի, մենակ երկրաշարժ 9 բալը չէ, 9 բալը կոպիտ ասած ոնց է առաջանում, գրունտի պայմանները, փափուկ գրունտ, կոշտ գրունտ, եւ այդ բոլորը դե հորատում են, տեսնեն ինչ տիպի ապարներ այդ, այդ բոլորը համալիր աշխատանք է, որ արվում է, եւ հետո դա անունը համալիր փորձակնություն է, բայց մերը դա մասնագիտական, այդ մասնագիտական մասն է։ Եղել է բացահայտ, իհարկե եղել է, եւ շտկում են, եւ աշխատանքային քննարկումներ արվում, վերջի հաշվով շենք նախագծելը այդքան հեշտ ու պարզ բան չի, կարող են սխալվել, բայց շտկել, նայած ինձ սխալ են անում։ Երկրորդ մասն էլ միացությունը հիշացեք,
դեթ արդեն ասի շին թուլտություն տվողի հետ։ Իսկ երկրորդ մասը որ ասում եք սեսմակայուն չի։ Սա մեր մասնագիտական։ Լոր, բոլոր իմ տեսած փորձից ասեմ, երևի ավելի ճիշտ կլինի, տեսեք, բոլոր մայրաքաղաքներում, մեծ քաղաքներում, մեգապոլիսներում այս խնդիրը կա, դա կոչվում է ուրբանիզացիայի խնդիր։ Մենք, երբ որ մենք ունենք իմ պրեզենտացիան հետել, հենց դա է սկսում ուրբանիզացիայի խիտ բնակեցված, մենք ունենք բարձր ռիսկ։ Մենք այդ խնդիրը կա, դա չեմ կարծում, որ որևէ տեղ կա, որ ազատ տարածքի շենք չկառուցեն, որ խնդիրներ չեն, որովհետև բիզնես իր օրենքներ ունի, համայնք իր օրենքներ ունի, ծառայությունը իր օրենքներ ունի, անվտանգությունը իր օրենքներ ունի, հասկանում եք, սա դրա համար, եթե տվել են շինթուլտություն, ես կարծում եմ, որ հաշվի են առել շատ բաներ։ Երկրորդ բանը ասեմ, որ ուղղակի պարզ լինի, երևի 90% դեպքում, երբ որ նոր շենք է կառուցվում, մեզ զանգում են, ասում են, դեղ, որ փորում են այդ ֆունդամենտը, մեր շենքը վնասվում է։ Ասում ու բոլորի հետ աշխատում ենք, պատասխանում ենք, նույնիսկ ձեր հարևանը, երբ որ տունը վերանորոգում է, այդ ձայնն էլ է ձեզ խանգարում, կարակ ձեպա թափել ունենաք, մի փոքր ճակել ունենաք, ձեր շենքը ինչի պիտի վնասվի, եթե նորմալ այդ ֆունդամենտը քանդում են, հասկանում եք, սա մի քիչ փոխկապակցված խնդիր է, էլի այս խնդիրը։ Իսկ ինչ վերաբերում է, որ ասում եք, մարդիկ ասում են, բանը, ինչը, բետոնը ճակում է, ո՞վ է վերահսկողություն անտու, վերահսկողություն ինչի համար։ Թող դիմ ընդ որում բոլոր զանգողներին նույն բանը բացատրում ենք, ժողով զանգեք շինթուլտություն, թող ձեզ ցույց տան, բացա կարողա չունեն։ Դուք գնացեք, տեսեք ով է, ով է դրա պատասխանատուն, ով է հսկողությունը, իրանց հետ աշխատեք։ Այդ բոլոր քայլերը ամեն անգամ մենք ասում ենք, որ իրանց էլ հասկանալ լինի, ոնց սկսեն։ Ու չենք զլանում, ու էլի կասենք, երբ որ զանգենք, կասենք։